Հրապարակ թերթին որոշ մանրամասներ են հայտնի դարձել Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի առաջարկների 6 էջանոց գրագրությունից։ Պարզվում է ամենաառածքային հարցերում փոխհամաձայնություն չկա, կա ադրբեջանական կողմի պահանջ և հայկական կողմի համաձայնություն։ Ալիևի համար ֆունդամենտալ նշանակություն ունի Արցախի զավթումը լեգիտիմացնելը։ Նա պահանջում է, որ Հայաստանը հստակորեն ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86,600 քառակուսի կիլոմետր, որի կազմում է նաև Արցախը, ինչը կփակի ռևանշի հավանականությունը։ Բայց ինքը չի պատրաստվում գոնե ճանաչել Հայաստանի 25,800 քառակուսի կիլոմետրը, ինչ որ ընդհանուր ձևակերպում է նախընտրում, որ պայմանագրում ոչ թե թիվ ամրագրվի, այլ նշվի բարերով տարածքային ամբողջականության մասին, իսկ բուն Հայաստանի տարածքը պարզ կդառնա սահմանազատումից հետո։ Մերժում է նաև դելիմիտացիան իրականացնել որևէ տարեթվի քարտեզով։ Առաջարկների մեջ նշված են նաև անկլավները, ճանապարհների ապաշրջափակումը։ Գրում է Թերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է Նիկոլ Փաշինյանը մտադիր է հնարավորինս շուտ ազատվել բոլոր այն համայնքապետերից, որոնք կպական չեն, հանդես են գալիս ընդդիմադիր դիրքերից կամ չեզոք են պահում իրենց։ Քաղաքացիական պայմանագիրը առաջիկայում ազատվելու է բոլոր ընդդիմադիր համայնքապետերից, Կապան, Գորիս և մյուս համայնքներում պետք է քաղաքացիական պայմանագրի սրտի ղեկավարները նշանակվեն։ Թերթի տեղեկություններով այս ընթացքում քաղաքացիական պայմանագիրը Բալասանյան դաշինքի անդամ ավականիների վրա ճնշումներ է գործադրում, որպեսզի ավականիները գնան և ընտրեն այն թեկնածուին, ում քաղաքացիական պայմանագիրը կասի։ Գրում է Թերթը։ Հրապարակ թերթի տեղեկություններով Գյումրու ԿՊԱ-ական փոխ-քաղաքապետ Վահագն Մկրտչյանը վարչապետի կնոջ Աննա Հակոբյանի ազգականը առաջիկայում հնարավոր է նշանակվի Շիրակի մարզպետ։ Նա մյուս փոխ-քաղաքապետի Սուրեն Պապիկյանի հետ ընդամենը մի քանի օր առաջ դիմում գրեց և ազատվեց պաշտոնից։ Ներկայիս մարզպետ Մշեղ Մուրադյանը, որը այս պաշտոնին է նշանակվել այս տարվա հունվարին, ավելի շատ ասոցացվում է նախկիների հետ։ Երկար տարիներ զբաղեցրել է Շիրակի մարզպետարանի աուդիտի բաժնի պետի պաշտոնը։ Նրա աշխատանքից Նիկոլ Փաշինյանը դժգոհ է և ավելի եռանդուն ու հավատարիմ տարի մարդ է ուզում Գյումրիում ունենալ։ Գրում է Թերթը։ Ժողովրդ օրաթերթի տեղեկություններով նախաքննական մարմինը քննարկել է ԿՊԱ-ական պատգամավոր Սերգեյ Բակրատյանի կնոջ Նաիրա Հակոբյանին հարցաքննելու հարցը։ Պատգամավորի կնոջ ընկերության կողմից Ավազի Ապորինի արդյունահանման հետևանքով պետությանը խոշոր վնաս է պատճառվել։ Գրում է Թերթը։ Հրապարակ թերթը գրում է ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ամանորին ընդառաջ Ձմեր Պապիկի դեր է ստանձնել և պատրաստվում է 7500 երեխայի համար ամանորյա հրաշքն ապահովել։ Խոսքը ներքին գործերի նախարարության աշխատակիցների 7500 երեխաների մասին է։ Նախարարությունը 7,500,000 դրամ է տրամադրել, որպեսզի վերջիններս ամանորին թատրոն գնան, մանկական ներկայացում դիտեն։ Նախարարությունը նաև սահմանել է, որ ներկայացման մեջ պարտադիր պիտի լինեն Ձմեր Պապիկը, Ձյունանուշը և Տոնածառ, իսկ ներկայացման սցենարը պետք է համաձայնված լինի ոստիկանության հետ։ Գրում է Թերթը։